մարմնավոր եւ հոգեւոր մարմինը վերստին ծնունդ չունեցող մարդու վիճակն է վերստի ծնված մեկը մարմնի շրջանակի մեջ չէ այլ սուրբոքու սակայն ոչ իմա մարմինը մեղանչական բնույթն է մարդու մեջ է հավատացյալը ըստ իր ընտրության կարող է կամ մարմնավոր կամ էլ հոգևոր կյանքով ապրել։ Առաջի կորոդացիների 3-ից 1-ից 4 եւ գաղատացիների 5-ից 16 տները parznabanumen, որ հավատացյալը մարմնավոր կերពով ընդանալիս մարմնավոր է, իսկ հոգով ընդանալիս հոգևոր։ Հոգով ընդացող հավատացյալը մարմնի վրա հարատեւ հաղթանակ է տանում։ Եվ ես եղբայրներ, չկարողացա խոսել ձեզ հետ իբրև հոգևորների, այլ իբրև մարմնավորների։ Ինչպես Քրիստոսի մեջ եղող մանուկների։ Ես ձեզ կաթով կերակրեցի, եւ ոչ թե պինդ կերակուրով, որովհետեւ չէի կարող, եւ հիմա էլ դեռ չէ կարող, քանի որ մարմնավոր եք։ Ու քանի դեռ ձեր մեջ կրիվ եւ նախանձ կա, ինչե՞ որ մարդնավոր եք և ինչե՞ որ մարդկորեն եք քայլում քանի որ երբ մեկն ասում է ես Փողոսյանն եմ և մյուսը ես Ապողոսյանն եմ մարդնավոր մարդիկ չեք արդյոք առաջի Կորինթացիների 3-ի 1:4 Կորինթացիներին հղած իր ուղերձի այս գլուխը Պողոս Առաքյալը սկսում է ազդարարելով այն մասին, որ քրիստոնեական փորձառության մեջ կան երկու վիճակներ։ Քրիստոնյաներ կան, որոնք մարմնավոր են, եւ կան քրիստոնյաներ, որոնք հոգեւոր են։ Առաքյալը Սուրբ Հոգուց իրեն տրված զանազանության պարքեով նկատում է, որ Կորինթացիները մարմնավոր են։ Եվ այդ մասին հայտնում է նրանց։ Այս 4 համարներում մարմնավոր բառը 4 անգամ է հիշվում։ Առաքյալը զգաց, որ իր ամբողջ քարոզությունը անօգուտ կլինի, եթե ոչ հոգևոր հավատացաններին, հոգևոր բաների մասին խոսի։ Ճիշտ է։ Նրանք քրիստոնյաներ են, եւ այն էլ իսկական քրիստոնյաներ, Քրիստոսի մեջ մանուկներ։ Սակայն մի ಮಹացու թերություն ունեն։ Նրանք մարմնավոր են։ Առաքյալը կարծես ուզում է ասել. Ես չեմ կարող ձեզ հոգևոր կյանքի մասին հոգևոր ճշմարտություններ սովորեցնել, որովհետև դուք չեք, չեք կարող ընդունել։ Իսկ պատճառը ամենևին էլ կորինթացիների բթամտությունն է չէր։ Նրանք չափազանց ուշիმეին եւ գիտությամբ լեցուն Սակայն անընդունակ հոգևոր ուսուցում ստանալու, որը մեզ սովորեցնում է այն ճարձដասը, թե Քրիստոսի եկեղեցում հավատացյալները կարող են օրնություն ստանալ, բայց եւ կորցնել այն մarnavor լինելու պատճառով։ Օրնությունները կարող են հարատեվ լինել միայն հոգևոր հավատացյալներ լինելու դեպքում։ Մենք ենք պարտավոր ընտրել թե ինչպեսի քրիստոնեական կյանքով են կուզում ապրել՝ մարդնավոր թե հոգևոր ընտրիր հոգևորը եւ աստված ուրախությամբ կտա այս հարցի մասին ամբողջական պատկերացում կազմելու համար նախ պետք է ըର୍զել թե ո՞րն է մարդնավոր վիճակը գուզենայի մատնանշել մարդնավոր վիճակը բնորոշող չորս հիմնական հատկանիշները առաջին մարդնավոր վիճակը մի երկարատև մանկության վիճակ է ինչքան երկար ժամանակ է անցել կոապաշխարությունից սակայն այդ ընթացքում դու որ պիտի յերիտասար դառնայիր դերտակավին մանուկ ես քրիստոսի մեջ ես ձեզ կաթով կերակրեցի եւ ոչ թե կերակուրով որովհետև դեռ կարող ճեք, որովհետև դեռ մարմնա wórեք։ Դու լավ կիմանաս մանկան, որ պիսի լինելը, եթե ի՞նչ լավ բան է մանկությունը։ Կարելի է պատկերացնել 6 ամսե կան երեխայից ավելի գրավիչ մի բան՝ կարմիր թշիկներով, ուրախ ժպիտը երեսին, շարժուն փոքրիկ տոտիկներով ու թաթիկներով։ Ինչ գեղեցիկ է։ Ընթունենք, որ հանկարծ մանկան զարգացումը կանգ առնի։ Նրա ծնողները պիտի ասեն. «Վախենում ենք, անշուշտ մի պատճառ կա, որ մանուկը չի աճում»։ Իսկ եթե մի քանի տարի անցնի եւ մանուկը չմեծանա, ծնողները տրտմելով կասեն. «Բժիշկի ասելով՝ մի սոսկալի ախտ կա այս մանկան մեջ» որի պատճառով էլ նա չի մեծանում տեսնում ես որ իր ժամանակին աշխարի ամենագեղեցիկ բանը եղող մանկությունը երբ երկարաթև է լինում вища եւ բերը դառնում ու աղտանիշի վերածվում կորինթոսի քրիստոնյաների վիճակն էլ հենց այդ պիսին էր նրանք շառնակում էին մնալ միշտ նույն վիճակում այժմ ճանանք իմանալ Թե որոնք են տևական մանուկ մնալու նշանները։ Դրանք երկուսն են։ Մանուկը չի կարող ինքն իրեն օգնել, եւ մանուկը չի կարող ուրիշներին օգնել։ Մանուկը չի կարող ինքն իրեն օգնել։ Շատ հավատացյալների կյանքը ճիշտ այսպեսին է։ Իրենց հոգեվոր հովիվներին մանկախնամ հոգեվոր հիվանդապահներ են դարձել։ Շատ լուրջ հարց է։ Այդ հավատացյալ մանուկները իրենց հովիվներին միշտ զբաղեցնում են, թե հոգալու եւ թե սնելու, բայց իրենք իրենց երբեք չեն ոգնում։ Նրանք անznապես Քրիստոսի խոսքով չեն ծնվում, որի համար էլ հովիվն է սնում նրանց։ Նրանք Աստծո հետ շփան մեջ չեն մտնում, որի համար էլ հովիվը պետք է աղոթի նրանց համար։ Նրանք չեն կարողանում ասցում որպես օրինակ ունենալով ապրել։ Այդ պատճառով էլ մեկ ուրիշի օկնության կարիք են զգում։ Զգուշացիր, որ քո կյանքը այդտիս ինչը լինի։ Մանկանը չի կարելի մենակ թողնել, նա միշտ մեկին զբաղեցնում է։ Նմանապես կան շատ հոգևոր մանուկներ, որոնք տևական օկնության կարիք ունեն։ Եվ փոխանակ իրենց աստծուն ճանաչելու եւ զորանալու մի շարունակական մանկության ընթացք են ունենում նրանք որ իրենք իրենց չեն կարողանում օգնել ուրիշերին առավել եւս օգնել չեն կարող Եբրայեցիներին ուղված ուղերձում նույնպես հանդիպում են նույն վիճակին ինչ որ Կորինթոսում է երկար ժամանակ ապաշխարած հավատացյալներ կան որ նայելով ժամանակին պետք է որ ուսուցիչներ լինեին բայց դերևս քրիստոնեության տարական բաները սովորելով են զբաղվում Զարմանալի չէ որ երեք ամսեկան հոգեվոր մանուկը մեղքի մասին вороժ գաղափար եւ մեղքի հանդեպ հախտություն ունի ու մարդնավոր է բայց երբ հավատացյալը տարիներ շառնակ մնում է նույն մեր քից պարտված վիճակում ուրեմն նրա կյանքում առկա են լուրջ կենցաղաբարական սխալներ մանկան հարատեվ նորացնի վիճակում մնալու պատճառը անպայման ովևէ ախտի գոյություն է եթե շարունակ ասում ենք թե ես ախտավոր վիճակում եմ ես հոգևոր չեմ եկեք հիմա ասենք աստված իմ ես մարդնավոր եմ օգնել, որ դրանից ազատվեմ։ Հավատացյալի մանուկ վիճակում գտնվելու երկրորդ նշանն է, որ մեղքը եւ թերությունը իշխում են նրա վրա։ Մեղքը հաղթում է։ Կորինթոսի հավատացյալների մարմնավոր լինելու մասին ի՞նչ փաստեր է բերում առաքյալը։ Նախ ամբաստանում է նրանց, ու հետո հարց է տալիս։ Ձեր մեջ կրիվ ու նախանց կա։ Չէ որ մարմնավոր եք։ Եվ շարունակում է. Ես Փողոսյանն եմ, և միուսն ասում է. Ես Ապողոսյանն եմ։ Մարմնավոր մարդիկ չեք արդյոք։ Դուք ճիշտ միուս մարդկանց նման եք շարժվում։ Ձեր wark-ը չի փաստում, որ դուք երկնային նորոգված մարդիկ եք, որոնք բնակվում են սուր փոկուզորության եւ սիրո մեջ։ Դուք գիտեք, որ մեզ սիրող Աստվածը լույսի մեջ է բնակվում, եւ ամենամեծ պատվերը սերն է, ու Քրիստոսի խաչը ուրիշ մի բան չի, եթե ոչ աստծո սիրո հավաստիքը ու Սուրբ ոգու առաջի պատուղը սերն է։ Հովանեսի ավետարանի եույթունը սերն է։ Եվ եթե հավատացյալները տեղին տալիս իրենց բարգությանը, հապարտությանը, նախանձին եւ բաժանումներին, ապա միթե դրանք մարմնավոր հոգու պատուգներ չեն։ Երբ լսում ես, թե ինչպես է հավատացյալը ուրիշի հասցեին վիրավորական դատողություններ անում, կամ չի կարողանում իր հետ անիրավարող մի եղբոր արժիվ բացել իր սիրտը եւ ներել, կամ թե մեկը առհամարանքով ար է արտահայտվում իր հարևանի մասին, Ապա մի թե սրանք մարմնավոր հոգու պատուգներ չեն։ Առանց սիրո ամեն մի մտածում ուրիշ բան չէ։ Եթե ոչ մարմին։ Մարմինը անznասեր հպարտ չսիրող է։ Ոստի սիրո դեմ կատարված ամեն մի մեղք փաստում է, որ հավատացյալը դեռ մարմնավոր է։ Դու կասես, ես շատ եմ ճանաչել նա واճել այն բայց չեմ կարողացել հենց սա էլ ուզում եմ քեզ հասկացնել մարդնավոր վիճակում գտնվելով մի աշխատեր հոգևոր պատուղտալ չես էլ կարող որเปզի կարողանաս սիրել դու պետք է սիրო աղբյուր եղող սուր փոխին ունենաս այդ դեպքում մարդնավորը պիտի նվաճվի աստված պետք է քեզ հոգին տա Որդու կարողանա սիրով քայլել։ Միայն սիրո դեմ եղած մեղքերը չեն, որի հայտ են բերում մարմնավոր վիճակը, կան նաև ուրիշ շատ մեղքեր։ Օրինակ՝ աշխարհային լինելը, դրամասիրությունը, արևտրով զբաղվելը, հարստություն դիզել ու նպատակով։ Նաև зեղ կյանքով ապրելը, հաճույք եւ դիրք փնտրելը։ Սրանք միայն մարմինն են հագեցնում եւ աշխարի մտածելակերպով են ցանկալի եւ հաճելի։ Իսկ եթե կողքեն ցավարությունը աշխարի նման է, ապա դա փաստում է, որ կոմեջ նաեւ աշխարի հոգին է։ Մեղքի գերիշանության տակ գտնվելը նույնպես փաստում է հավատացյալի մarnավոր լինելը։ Որչերս մեկը ինձ հարց տվեց Թե դե ինչպես է հնարավոր Աստծո հետ սիրո մի հարաբերություն ձեռք բերել։ Ես ասացի. Եղբայրս, ուրիշ ձևով չես կարող ձեռք բերել, ինչև չհայտնաբերես, որ սերը մարմնավոր վիճակում չի կարողի հայտ գալ, այլ պետք է անպայման դրսից գա։ Մարմինը Աստծուն հاجելի չէ, եւ քո դժվարությունը հենց սա է։ Դու խոսքով կամ էլ օրագրում գրելով չէ, որ մի որոշում պիտի ընդունես։ Թե դե ես ավելի շատ պիտի աղոթեմ, քեստիպելով ոչինչ էլ չի ստացվի։ Աբակացին է цаրի բուն արմատին դիր եւ մարմնավոր մի քդկտրիր։ կտ Ինչպես կարող ես կտրել։ Դու չես կարող այդ անել։ Այլ պիտի ողնես, որ Աստո Սուրբ ոգին մեղքի դատապարտությամբ եւ Քրիստոսի խաչով գա եւ մարմինը մահվան հանձնի։ Եվ Աստո հոգուն ներս գալով դու պիտի սովորես աղոթել, սիրել, Աստծուն սիրել, հարևանից սիրել։ Ու պիտի գրավես խոնարհությամբ հոգեւոր ու երկնային մտքերով։ Ամեն մեղքի արմատը մարմնավոր վիճակն է եթե ուզում ենք իմանալ թե ինչ է այս մարմնավոր վիճակը պետք է տեղյակ լինենք այն իրողությանը որ մարմնավոր վիճակը կարող է գոյատևել հոգևոր մեծ պարկևների կողքին միշտ հիշիր որ շատ մեծ տարբերություն կա հոգևոր պարկևների եւ հոգևոր շնորների միջեւ շատեր այս բանը չեն էլ հասկանում Օրինակ Կորինթացիները ունեին հրաշալի հոգևոր ապարքեվներ։ Առաջին ուղերցի առաջին գլխում առաքյալն ասում է. Գոհանում եմ աստծուց, որ դուք ամեն բանում հարստացաք ամեն խոսքով եւ ամեն գիտությունով։ Իսկ երկրորդ ուղերցում ասում է. Բայց ինչպե՞ս ամեն բանով առատացած եք դուք հավատով, խոսքով գիտությունով 13-րդ գլխում է խոսվում է մարգարեության լեռները տեղափոխելու հավatքի եւ գիտցյան պարկեւների մասին։ Սրանց կորինթացիները երանդագին հետեւում էին, սակայն առաքյալը հայտնում է, որ այս բոլորը իրենց օգուտ պիտի չտան, եթե սեր չունենան։ Նրանք հոգու այս պարկեւներով ուրախանում էին բայց նրա շնորներին չեն հետևում սակայն առաքյալը լավագույն մի ճանապար է ցույց տալիս նրանց որ սովորեն սիրել եւ խոնարհ լինել սերն է ամենամեծ բանը որովհետեւ ամեն բանից ավելի սերն է որ աստվածանման է միշտ հիշելու արժանի հարց է որ հավատացյալը կարող է մարգարեության парք եվ ունենալ Ավատարին ու հաջողակ գործավոր լինել աղքատների եւ կարոտյալների շրջանում եւ միաժամանակ իր ներսում առաջացած սուր դատողությամբ, հպարտությամբ եւ ուրիշ բաներով ապացուցել, որ թեպետ իր հոգեոր պարկեւները հրաշալի են, սակայն հոգեոր շնորները բացակայում են։ Զգույշ եղիր։ Չլինի որ սատանան խափի քեզ Մի՛ կդտնելով այս խորհուրդը ես աստծո համար գործում եմ եւ աստված էլ ինձ օրհնում է ես ուրիշներին օգնելու միջոց եմ եւ ուրիշները փնտրում են ինձ Սիրելիս մաննավոր հավատացյալի հոգեոր պարկևներ ունենալու հարցը այնքան անբացատրելի սակայն եւ լուրջ հարց է որ պետք է անգամ ամենաժրաջան ու հաջողակ հավատացյալը իր Աստծո արքեվ ծունկի գա եւ հասի թեև парքևներն Աստծո հոգին է մեջս ներգործում արդյոք տեղի չեմ տալիս մարմնին խոնարհության սիրո մաքրության կամ էլ սրբության پاکասով Թող Աստված քննի ու փորձի մեզ Մի ուրիշ կետ եւս՝ մարմնավոր վիճակը հավատացյալին անընդունակ է դառնում ընդունելու հոգեվոր ճշմարտությունը։ Երբեմն են հանդիպում ենք ասո խոսքի հանդեպ քաղց ունեցող հավատացյալների, որոնք հարոզություններ են լսում եւ ասում. «Ինչ գեղեցիկ ճշմարտություններ են։ Ինչ ուղի վարթապետություն» օսսո խոսքի ինչպիսի բացատրություն բայց իրենք չեն օգտվում լսածից եւ եթե մի կարդ ժամանակով էլ օգտվում են քիչ հետո իչիք է դառնում այն ի՞նչն է պատճառը անպայման մի չար բանկա մարմնավոր վիճակն է որ արգելք է հանդիսանում հոգեոր ճշմարտությունները յուրացնելում վախենում եմ որ մեր եկեղեցիներում մենք հաճախ մի ահռելի սխալ ենք թույլ տալիս, երբ հոգևոր հավատացյալների համար պատրաստած խարոզությունը խարոզում են մarnավոր հավատացյալներին։ Իսկ նրանք խոռոմ են, որ սա շատ գեղեցիկ խարոզ է եւ միայն մտքով ընթանում, հաջոյանում են ասելով։ Այս մարտին ինչ հրաշալի է պատկերացնում ճշմարտությունը։ Մինչ դեռ իրենց ստացած ուսուցումը իրենց կյանքը չի փոխում, որովհետև մարդնավոր են, մեզանից ամեն մեկի համար Աստուծ մշտական չքնթիրքը պետք է լինի։ Տեր, ազատիր ինձ հոգևոր ճշմարտությունը մարդնավոր մտքով ընդունելուց։ Քո օրնություն ստանալու հավաստիքը այն պիտի լինի, որ դու մարդնավոր վիճակից հոգևոր վիճակի փոխվես։ Աստված ուզում է այտանել, մենք էլ աղերսենք եւ ընթունենք այն։ այժմ մեր արժև ծառանում է մի շատ կարեւոր եւ լուրջ հարց։ Հնարավոր է արդյոք, որ հավատացյալը իր մարմնավոր վիճակից դուրս գա եւ հոգեվոր վիճակի մեջ մտնի։ Իսկ ինչպես է հնարավոր։ Ես այն համոզումն ունեմ, Որ այս բանի իրականացման համար նախ հարկավոր է, որ հավատացյալը ողևոր կյանքի մասին որոշ բավարար տեսական պատրաստություն ունենա եւ որոշել հավատք։ Մեր սրտերին անգիտակցաբար ինքան են լծված անհավատությամբ, որ մենք դժվարանում ենք համոզված ընդունել, թե կարող են հոգևոր հավատացյալներ դառնալ։ Մենք դրան პარզապես չեն հավատում Իմ ճամփորդություններից մեկի ժամանակ զրուցեցի հավատի մեծ փորձառություն ունեցող իմ բարեկամներից մեկի հետ Նա պատմեց, որ մի շատ խոստումնալից հավատացial inheritassart, որը մեծ պարկեվներ ուներ, իր համար անհասկանալի ձևով իր այդ բոլոր պարկեվներով հանձրեց Ավելի մեծ օրնության չէր կարողանում հասնել։ Բարեկամես եւ երիտասարդը մի ամբողջ օր այն անցկացրել միասին, ճանալով հայտնաբերել, թե ինչն է արկելում այդ երիտասարդին մեծ օրնություն ստանալու։ Հետս հետե հետ հայտնի դարձավ, որ այդ դժվարության բուն պատճառը անհավատությունն է։ Նա չէր կարողանում հավատալ որ ինքը կարող է մի նվիրված կյանքով ապրել։ Նա վստահ չէր, որ Աստված պատրաստ է այդ օրնությունը տալու։ Այդ օրվա ընթացքում, իrar այդ խոսելուց եւ աղոթելուց հետո, նա հասկացավ, թե ինչ է նշանակում կատարյալ հանձնված մի կյանքի զորություն ունենալու համար աստուն վստահելը։ Եվ նա ստացավ որնությունը։ Եվ այդ պահից հետո նա իր հոգևոր ցոռում շատ ավելի օրնաբեր եղավ, քան առաջ էր։ Հավատա, որ եթե դու հոժարես, Աստված կարող է քեզ հոգևոր հավատացյան դարձնել։ Աստծո խոսքը մեծ սովորեցնում է կյանքի երկու զորությունների մասին՝ մարմնի եւ հոգու։ Մարմինը՝ մեր անznական կյանքը, Գտնվում է մերքի զորության տակ հոգին աստծո կյանքը գալիս է որ ինքը դառնամեր կյանքը մենք ում կարիքն ունենք եւ այդ մասին ի՞նչ է սովորեցնում մեզ աստվածաշունչը նա մեզ ասում է որ մեր անձնական կյանքն իր ամբողջությամբ իր զորությամբ իր ուժով իր բոլոր գաղափարներով մահվան հանձնենք հոժարելով լինել ոչինչ եւ մեր փոխարեն ընդունելով ամեն բանանող Քրիստոսի կյանքը հոգու կյանքը հավատա որ հնարավոր է մի գուցե դու ասես թե շատ խորին է սուրբ եւ փառավոր ու չեմ կարծում որ կարողանամ հասնել դրան դու իրոք որ ես կարող բայց աստված կուղարկի քեզ այն Վտանգավոր է, երբ դու ես ձգտում հասնել դրան, դու չես կարողացնել։ Բայց եթե հավատաս, Աստված իր հավիտենական სიโร համեմատ մի ģեր բնական ճեվով, իսուր փոխու զորությունը երկընկից կտակես, եւ այդ դեպքում նա քո խորացից եւ խնդրից ավելին կանի քեզ համար։ Ես հավատում եմ, որ հավատացյալի համար հնարավոր է ամեն օր Սուրբ Հոգու առաջնորդությամբ քայլել։ Ես Աստծո խոսքի մեջ կարդացել եմ, որ Աստծո ոսերը սփռված է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու միջոցով։ Նաև ովքեր հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո զավակները։ Ես Աստծո խոսքի մեջ կարդացել եմ, որ եթե մենք նորից ենք ծնվել, Ուրեմն պետք է հոգով քայլենք կամ հոգու մեջ քայլենք։ Եվ հենց սա է այն կյանքը, որին եւ կանչել է մեզ Աստված, եւ որի համար ել Քրիստոս մեզ փրկագնել է։ Իրայունը ཐապվելուց հետո Հիսուս անմիջապես երկինք բարձրացավ, որ իր ժողովրդի համար Սուրբ ոգին ուղարկի ու երբ փառավորեց Արաճի գործը եղավ Սուր փոքին ուղարկելը։ Եթե դու մակրվելու համար Քրիստոսի արյան զորությանը ապավինես եւ քո սրտում Սուր փոքու բղխման համար փառավորյալ Քրիստոսի գոյությանը հավատաս, ճիշտ ընդհանալուդ արաճի քայլը արած կլինես։ Եվ հետո, եթե նույնիսկ քեզ միշտ խղճալի վիճակում գտնես, փարվիր Հիսուսին։ Նա կարող է քեզ Սուրբ Հոգով լցնել, քանի որ ինքն է, որ քեզ հրամայել է Հոգով լցվիր։ Երկրորդ Հավատացյալի համար բավական չէ, որ նա հոգևոր կյանքի մասին գիտելիք ունենա, այլ նույնքան էլ կարևոր է, որ հավատացյալն իր մարդնավոր լինելու մեջ համոզված լինի։ Շատ դժվար, լուրջ բայց եւ կարեւոր դաս է շատ մեծ տարբերություն կա անապաշխար մարդու մեղքերի եւ հավատացյալի մեղքերի միինչ դու անապաշխար ես քեզ պետք եղածը մեղքի համոզումն ու խոստովանություններ իսկ համոզմանը պատճառը մեղքի խորության գիտակցություններ ու առավել եւս մեղքի հանցավորությունը եւ պատիժը Բայց կոմեջ շատ քիչ համոզում կար ներքին հոգևոր մեղքերի նկատմամբ, որոնց դու տեղյակ չես։ Ու շատ քիչ համոզում ունեիր ներքին մեղանչականության մասի։ Այդ համոզումը աստված միշտ չի տալիս, եւ ընդհանրապես ապաշխարության ժամանակ նման համոզում չեն ունենում։ Ուրեմն, ինչպե՞ս կարող է հավատացյալը ազատվել այդ երկու բաներից։ Ավելի թաքնված մեղքերից եւ մարդու էության խորքում եղող ներքին մեղանչական բնութունից դալինում է այս կերպ ապաշխարությունից հետո Սուրբ Փոքին հավատացյալի մեջ համոզում է առաջացնում իր ապրած մարմնավոր կյանքի նկատմամբ եւ հավատացյալը սկսում է սքան եւ ամաչել դրա համար ու ողոս առաքյալի նման աղաղակում է Ինչ խղճալի մարդ եմ, եմ ես։ Ճիշտ է որ ես հավատացյալ եմ, բայց ով պիտի ինձ ազատի այս մահկանացու մարմնից։ Նա իսկ չորս կողմը պիտի նայի օկնություն սпасելով եւ հարց տալով, որտեղից պիտի ստանամ ազատագրումը։ Շատ ձևերով պիտի փնտրի, ճկնելով եւ որոշումներ կայացնելով, բայց հաջողություն չի գտնի ինչև որ հասնի այն բանին որ ինքն իրեն բացարձակապես Հիսուսի ոգքերի արջև գցի մի մորացիր որ եթե դու հոգևոր հավատացյալ ես ուզում լինել ու Սուրբ ոգով լծվել երկնքում եղող Աստծուց պիտի գայդ գա միայն Աստված է կարող այդ անել եթե հավիտենականություն ու դիեզերքը լծնող Սուրբի ներկայությունը մեզ հայտնվելու լիներ, ինչքան տարբեր կլիներ մեր կենցաղավարությունը, աղոտքը, քարոզությունը։ Այդ նպատակով էլ Աստված ուզում է մեզ ծայր աստիճան փշրված ու կոտրված մի վիճակի բերել։ Մի հավատացյալ ասած ինձ՝ «Մահը ազդարարող ու մահվան տանող կոչը ահա որ բան է»։ Այո, ահա որ է Եթե դու պարտավոր լինեիր քո զորությունով այնի ցորձ դնել։ Բայց երանի թե իմանայ, որ Աստված Հիսուսի մահվան հանձնեց ու նա ուզում է քեզ Հիսուսին տնկაკից անել, որպեսզի կարողանաս մարմնի նզովյալ զորությունից ազատագրվել։ Հավատա, որ օրնությունը բացարձակ կոտրվելը, բացարձակ հուսահատ լինելը որպեզի կարողանաս միայն ասսուն ապավինել։ Մի առիթով ապավին Պողոս առաքյալ այդ մասին հետեւյալն է ասում. Մահվան վճռնին վրաս ընթունեցի, որպեզի ինքս ինձ չապավինեմ այլ աստծուն, որ հարություն է տալիս մերելներին։ Սա հենց այդ դիրքն է, որին պիտի առաջնորդի կո մարմնավոր լինելու համոզվածություն Մարմինը տիրապետում եւ հաղթանակում է իմ մեջ ու ես չեմ կարողանում այն նվաճել։ Ողորմիր ինձ, ո՛վ Աստված։ Օգնիր ինձ, Աստվածիմ։ Համոզվածությամբ ու խոստովանությամբ, հոժար եղիր Աստծո առաջ խոնարվել ու Աստված կանի այդ։ Երորդ։ Հավատալ, որ մենք կարող ենք մի ոպեյում մரணավոր վիճակի հոգևոր վիճակի անցնել Հավատացաներն օգտվում են մարնավոր վիճակի միջոցով հոգևորին անցնել, բայց երբեք չի հաջողվում։ Նրանք այն կարծիքին են, որ իրենք պետք է ավելի շատ խարոզների մասնակցեն ու հոգևոր ուսուցումի հետևեն, որ պատրաստվեն հոգևոր վիճակի անցնելու։ Մենք արդեն խոսել ենք այն մանկան մասին, որը չեր աճում ու մնում էր վեց ամսականի վիճակում քանի որ ախտավոր էր ու մեծանալու համար բուժման կարիք ուներ մarnavor վիճակը նույնպես մի սոսկալի ախտավոր վիճակ է մarnavor հավատացյալը քրիստոսով միմանուկ է հստարակյալի Աս նա ասո մի զավակն է սակայն մի սոսկալի ախտ ունի որի հետևանքով այլևս չի կարողանում աճել։ Մարդնավոր վիճակի բուժումը որտեղից պիտի գա։ Բուժումը միայն Աստծուց կարող է գալ, եւ Աստված ուզում է հենց իմ ատալքես, հենց այս պահից։ Մարդնավորից հոգևորի անցած մի հավատացյալ անմիջապես հոգևոր հասունացում չունենում։ Սուր փոխուլեցունությունը ունեցող მე երիտասարդից չեմ կարող սпасել այն, ինչ սпасում եմ 20 տարի Սուրբ Օխով լծված Հասուն հավատացյալից։ Ոհքեւոր կյանքում աճման եւ հասունության շատ աստիճաններ կան։ Սակայն երբ ես խոսում եմ Միքայելով հոգեւոր դառնալու մասին, ուզում եմ հասկանալ, որ դու կարող ես այդ Միքայելով կոդիկը փոխել։ Եվ փոխանակ մարնาวոր կյանքի մեջ մնալու մի ոպեում կարող ես հոգևոր կյանքին անցնել։ Հիմա նկատի ունեցիր, թե ինչի համար են այդ երկու արտահայտությունները գործածվում։ Մարնาวոր հավատացյալի մեջ հոգևոր բնությանը պատկանող մի որոշ մաս գոյություն ունի։ Բայց գիտենք, որ առարտակաները իրենց անունը ստանում են իրենց մեջ եղող Ամենացայտուն mass-ի անունից Դրա համար էլ առաքյալը կորինթացիներին ասում է Ձեր բոլոր հոգևոր ապարկևներով հանդերց Դուք Քրիստոսով մանուկներդ մարմնավորեք եւ մարմնի զորության տակ երբ տեղի է ցալի զբարգության ու սիրո մեջ նվազում Չեք աճում ու չեք կարողանում հոգևոր ճշմարտություններն ընդունել Երբ ասում են հոգևոր հավատացյալ, ça չի նշանակում, որ այդ հավատացյալը վերջնական կատարելություն է հասել։ Քավլիցի աճելու համար նա դեռ շատ տեղ ունի, բայց եթե նա ես հոգևոր հավատացյալին կտեսնես, որ նրա էութիան եւ wark-ի գլխավոր հատկանիշը աստո հոգուն հանձնված լինելն է։ Նա կատարյալ չէ բայց ճիշտ ճանապարով է ընթանում նա ասում է Տեր Աստված ես ինքս ինձ հանձնել եմ քո սուրբ հոգու առաջնորդությանը դու ել inds ընդունել եւ օրնելես ու սուրբ ոգին է հիմա inds առաջնորդում այս մտքի մեջ համոզված դինենք որ աստուոգությամբ մենք կարող ենք մարմնavorից հոգևորին անցնել մի գոցե Դու լսել ես այս պատմությունը։ Մի հիվանդ ծերունի կար, որին հավատարմաբար աիցելու մեր եկեղեցու հովիվը եւ խոսում նրա հետ Քրիստոսի արյան մասին։ Իսկ ծերունին էլ պատասխանում էր. Այո, ես տեղյակ եմ Քրիստոսի արյան մասին։ Այն մեզ կարող է փրկել։ Տեղյակ եմ նաեւ թողության մասին, որ եթե Աստված մեզ թողություն չտա, Չեն կարող երկինք մտնել։ Իսկ Հովիվը նկատում է, որ Հիվանդը մեղքի ամենաչնչին համոզումն անգամ չունի։ Ինչի մասին էл խոսեր Հովիվը։ Նապատասխանում է՝ այո, բայց այդ ամենի մեջ կյանքի եւ մեղքի համոզում գոյություն չուներ։ Եկեղեցու Հովիվը հուսահատվելով սկսում է աղոթել. Օվ աստված, օկնիր ինձ որ կարողանամ հասկացնել այս մարդուն իր վիճակը աղոթքից հետո նրա մոտ մի միտք է ցագում այն սենյակի հատակը որ պարկած էր հիվանդը հողով էր ծածկված եւ հովիվն իր ձեռքի գավազանով մի գիծ քաշեց գետնին ու մի կողմում գրեց մեղք մա դժողք իսկ մյուս կողմում Քրիստոս տյանք Երկինք ծերունին հետաքրքրվելով հարցրեց. «Թե ի՞նչ է անում նա» Հովիվը պատասխանեց. «Տես, քո կարծիքով ցախ կողմի գրությունը կարող է ելնել ու գծի միューズ կողմն անցնել» «Իհարկե ոչ» պատասխանեց ծերունին։ Հետո մի լուրջ դիրք գravelով Հովիվը դարձյալ Հիվանդին ասաց. «Ճիշտ այդպես էլ Զախ կողմում գտնվող մի մեղավոր չի կարող աչ կողմն անցնել։ Այս գիծն ամբողջ մարդկությունը երկու մասի է բաժանում։ Աչ կողմում փրկվածներն են, զախ կողմում չփրկվածները։ Քրիստոսն է, որ Քեզ զախ կողմից վերցնելով աչ կողմ է բերում։ Հիմա դու գցի որ կողմն ես։ Ծերունին լուրեր։ Ովի վնրա հետ աղոթեց եւ ասու օրնությունը ընտրելով տուն գնաց։ Հաջորդ օրը երբ նրան աիցելեց եւ ասաց. «Լավ, բարեկամ, դու որ կողմում ես»։ Խորը հառաչելով Հիվանդը պատասխանեց. «Ես գծի սխալ կողմում եմ»։ Եվ շատ ճանցած ծերունին, ողջունելով Ավետարանը, ընդունեց Քրիստոսին։ Նմանապես դու էլ Քես չես կարող ազատել Մարմնից, բայց Քրիստոսը քեզ կվերցնի ու նոր կյանքի մեջ կդնի։ Այսուհետև դու Քրիստոսին ես։ Քրիստոսն էլ քոնն է ու քո պարտականությունն է, ոգ նրան հանձնվելը։ Իսկ նա իլ խաչելության զորությունը քո մեջի հայտ կբերի, որ կարողանաս Մարմնին հաղթել։ Մեղքի խոստովանությամբ եւ բացարձակ Խર્ચությամբ ինքդ քեզ նետիր աստո գարան նա կարող է քեզ ազատագրել Հիմա գանք վերջի կետին Առաջին կետն է հավատացյալը պետք է որոշ դիտելիկ ունենա հոգևոր կյանքի մասին Երկրորդ կետը հավատացյալը պետք է համոզում ունենա եւ խոստովանի իր մարմնավոր վիճակը Երրորդ կետը Հավատացյալը պետք է հավատա, որ մի վիճակից մյուսին անցնելու համար ընդամենը 1 քայլը պետք անել։ Եվ վերջի կետը հավատացյալը պետք է, որ վճռական այդ քայլն անի այն հավատով, որ Քրիստոսը կարող է իրեն փահել։ Այո, սա միայն տեսակետ չէ, եւ որևէ ճեևով մեր զորությամբ կատարվող նվիրում էլ չէ։ Եվ ոչ էլ մեր կամքի ուժով հանձնվում։ Ոչ, այս տարերը կարող են առկա լինել, սակայն ամենամեծ բանն այն է, որ մենք պետք է Քրիստոսին նայենք, որ վաղը, միուս օրը եւ ënt միշտ նամես պահի մենք պետք է ասո կյանքը մեր ներսն ունենանք։ Մենք կարիք ունենք այնպիսի մի կյանքի, որը կարողանա հակադրվել ամեն մի փորձության, մի կյանքի, որը մինչի մահ տևի։ Այս շնորով մենք uzumenk փորձառաբար վայելել այն, ինչ Քրիստոսի ամենակարող ներաբնակությունը եւ փրկարար զորությունը կարող է անել։ Այն ամենը, ինչ Աստված կարող է մեզ համար անել Աստված սпасում է։ Քրիստոսը սпасում է։ Սուրբ Փոխին սпасում է։ Մի թե չես կարող իմանալ, թե սխալըդ որտեղ է։ Եվ ինչու ես թափառում անապատում։ Չես տեսնում այն բարի երկիրը, խոստացյալ երկիրը, որտեղ քեզ Աստված պիտի պահի եւ օրնի։ Հիշիր քաղաքը՝ Հեսուի եւ 10 լրտեսների պատմությունը։ Նրանցից 10 նասածին մենք չենք կարող նվաճել այդ ժողովրդին իսկ մյուս 2 նասածին կարող ենք որովհետև Աստված է խոստացել ոդքը աստծո խոստումների վրա վստահ դնելովք այլեր լսիր աստծո խոսքը Քրիստոս Հիսուսի մեջ կյանքի հոգի օրենքը ինձ ազատեց մեղքի եւ մահվան օրենքից Տերաննամի համար վերծրու եւ պահանջիր, որ այդ համարով քեզ հրամայվածը Աստված Սուրբ ոգով կատարի քեզ համար։ Հոգ չէ, երբ նոր փորձառություն, զգացում ու լույս չընդունես, եւ առ երևույթ խավար լինի։ Ան հողդողտ կանգնիր հավիտենական Աստծո խոսքի վրա, որպես հայր, Աստված իր քաղցած զավակին Հոստացել է Սուրբ ոգին։ Քես պիտի չտա Սուրբ ոգին։ Ինչպես կարող է չտալ։ Ինչքանոր իրական է Գոգոթայի վրա քես համար Քրիստոսին տալը, եւ դու հավատացել ու ապավինել ես արյանը, նույնքան եւ իրական է Սուրբ ոգին քես համար տրված լինելը։ Բաց սիրտդ եւ հոգով լցվիր։ Քես մաքրելու համար վստահիր Քրիստոսի արյանը։ Խոստովանիր ամեն մի մեղքի մարմնավոր լինելը եւ գցիր այն արյան աղբյուրի մեջ եւ ապա հավատա կենթանի Քրիստոսին որը քեզ կօրնի իր սուրբ ոգու օրնութներով